հունիսի 3-ին Երևանում Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի գլխավորությամբ քաղաքացիները բողոքի ակցիային իրականացում քնչական կոմիտեի շենքի մոտ։ Ակցիայի մասնակիցները շղթաներով ու հալիներով կանգնած էին ի աջակցություն իրենց ձերբակալված ընկերներին։ Նրանց խոսքով հալիները նրա համար էին, որ ոստիկանները տեսնեն իրենց գործողություններն ու ամաչեն։ Անհասկանալի է, այսքան շարքերով ոստիկաններ նահաբեկելու համար են, ոչ մեկ չի կարող մեզ հավեկել, Փաշինյանը ուզում է հարյուն տեսնել, նրա սիրտը դա է ուզում, ասել է Բագրատ Գալստանյանը։ Ոստիկանները ծեցի են ենթարկել նաև Դանիել Սարգսակ Գևորգյանին, առանց իմանալու հայր Սուրբ է, քահանա է կամ ինչ-որ է, հոգևորական է, վերջո ասել են հայր Սուրբ է, խփեք, ասել է Սարգսակը, վերջինս 3 ժամ անազատության մեջ անցկացնելուց հետո տեղափոխվել է հիվանդանոց։ ՀԱՊԿ-ը Հայաստանի ղեկավարությունից պարզաբանումներ է ակնկալում ՀԱՊԿ-ի հետ կապերի հեռանկարի վերաբերյալ։ Այս մասին հունիսի 3-ին Ալմաատիում ՀԱՊԿ-ի խորհրդարանական վեհաժողովում ասել է կառույցի գլխավոր քարտուղար Իմանգալի Տասմագամբետովը։ Վերջին 1 տարվա ընթացքում մեր հայ գործընկերները զգալիորեն կրճատել են իրենց մասնակցությունը կազմակերպության միջոցառումներին, սակայն փոխգործակցության հիմնական մեխանիզմները գործում են, իսկ Հայաստանը մնում է կազմակերպության լիիրավանդամ։ Մենք հույս ունենք, որ Հայաստանի ղեկավարությունը հասակություն կմ ցնի եւ կհաղորդի ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների հեռանկարների առումով, ասել են։ Կիևի մարզի Բուչա քաղաք են այցելել Ուկրաինայում Հայաստանի դեսպան Վլադիմիր Կարապետյանը եւ Երևանի նոր-նորք վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարկարյանը։ Տեղի իշխանությունների հետ հանդիպմանը քննարկվել են Բուչայի եւ Երևանի նոր-նորք համայնքի միջև համագործակցությունը։ Հայկական պատվիրակությունը նաեւ մարդասիրական օգնություն է նվիրաբերել դեղամիջոցներ քաղաքի բժշկական հաստատությունների համար։ Մենք հպարտանում ենք ուկրաինացի ժողովրդի քաջության, որը պաշտպանում է իր ազատությունն ու անկախությունը մարտի դաշտում, ասել է Կարապետյանը։ Հայ պատվիրակությունը փոխանցել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հրավերը Երևան Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոին։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը երկու օր որոնողական աշխատանքների արդյունքում Սևանալոճում հայտնաբերել է մայիսի 31-ի գիշերվանի Սևանի ափից որպես անհետ կորած համարվող երկահան Անահիտ Մնացականյանի դին։ Դեպքի փաստով Սևանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Անահիտը հունիսի 15-ին կդառնա 25 տարեկան։ Աշխարհի փոխ չեմպիոն բռնցքամարտիկ Դավիթ Չալոյանը նվաճել է Փարիզի Օլիմպիական խաղերի ուղեգիրը։ Բանկոկում ավարտվող բռնցքամարտի Օլիմպիական բարկանիշային մրցաշարում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը պլյուս 92 կիլոգրամ քաշային կարգի 4-րդ եզրափակչում մենամարտել է իռլանդացի Մարտին Մակդոնակի հետ եւ առավելության հասել 3-2 հաշվով։